Անուն ինքնիշխան Հայաստանի, այն Հայաստանի, որի մասին երազել է Արամ Մանուկյանը, Գարեգին Նժդեհը, Մոնտե Մելքոնյանը, Լեոնիդ Ազգալդյանը, Ռոբերտ Աբաջյանը և մեր վերջի պատերազմի հազարավոր տղաները։ Խորհրդարան անցնելուց հետո որոնք են լինելու ձեր առաջնային քայլերը։ Անցումային շրջանի պահանջներին համապատասխան անցումային հակաճգնաժամային կառավարության ձևավորում և անցումային փուլի բոլոր անհրաժեշտ կետերի կյանքի կոչում։ Եվ ցեզ անախնդրական քարոզարշավ, արտասերի քարոզարշավի փուլը ինչպես է մնացել, ինչպես ինքը որոշեք։ Մենք մեր կատարած աշխատանքից զգոհ ենք, որովհետև չնայած որ ժամանակը սուղ էր և մենք գնահատում ենք, որ պայմանները հավասար չէին, այնուամենայնիվ մեզ հնարավորինս հաջողվեց, և նաև մեր ռեսուրսներն էին սահմանափակ, մեզ հաջողվեց հնարավորինս անել ժողովրդին ավելի տեսանելի դառնալու համար։ Մենք չենք կասկածում, որ մենք լինելու ենք խորհրդանում, ծանրակշիռ կերպով ենք ներկայացված լինելու, դրա մասին են վկայում նաև այն տեղեկությունները, որ այս օրերին ստացվում են և որոնք վկայում են նրա մասին, որ կրեմլահաճո ուժերը անհանգստացած են, կարծես նրանք էլ են դա սկսում գիտակցել, եթե թույլ տաք, ես պաշտոնական հայտարարությունը ընթերցեմ, որը ազգային ժողովրդավարական բևեռը երեկ ընդունեց այդ առիթով։ Հարգելի հայրենակիցներ, վերջին օրերին տարբեր արժանահավատ աղբյուրներից մտահոգիչ լուրեր են ստացվում Հայաստանում հետընտրական քաղաքական հնարավոր բախումների կամ սադրանքների մասին։ Ազգային ժողովրդավարական բևեռը բազմիցս հայտ արել է, որ արտահերթ ընտրությունների արդյունավետության և ներքաղաքական համերաշխության վերականգնման նախապայմանը կայունության մթնոլորտի վերականգնումն է։ Արտաքին ռազմական ոտնձգության ենթարկված մեր հայրենիքում արտահայտ ընտրությունների անցկասումը դեռ երաշխիք չէ ներքաղաքական համերաշխությունը վերականգնելու համար։ Ընդհակառակը այն պարունակում է սրացման և լարվածության մեծացման պոտենցիալ և դրանով հանդիսանում է սպառնալիք Հայաստանի և հայ ժողովրդի համար։ Կոչ ենք անում մեր հայրենակիցներին դրսևորել առավելագույն զսպվածություն, հեռու մնալ տարատեսակ սադրանքներից, բռնության ցանկացած կոչից, առավելևս դրանց կիրառումից, լինել հանդուրժողական, քաղաքական այլակարծության նկատմամբ և չտրվել որևէ սադրանքների։ Մեր երկրի ինքնիշխանության մնացորդները ոչնչացնել և ներքաղաքական քաոս ստեղծել ցանկացող օտար ուժեր ներգրավելու համար բարենպաստ պայմաններ ստեղծելով շահագրգռված Կաղութային Մետրոպոլիան ջղաձիգ փորձեր է անում պայմաններ ստեղծելու սեփական արտաքին միջամտության համար։ Նկատի առնելով այն հանգամանքը, որ վերջին օրերին, մասնավորապես այսօր, այսինքն երեք, վտանգավոր և կեղծ ապատեղեկատվության լայնածավալ հոսքեր են իրականացվում, ամենայն հավանականությամբ գործի է դրվում լավ ծրագրված ինչ-որ սցենար, չարագուշակ ինչ-որ զարգացումներ ապահովելու նպատակով։ Հիմքեր ունենք ենթադրելու, որ երկրում քաոսի համար պարարտ հող է նախապատրաստվում, ենթադրում ենք, որ հող է նախապատրաստում նաև քաղաքական բռնաճնշումների ալիք ապահովելու համար։ Ակնհայտ է նաև, որ կեղծ լուրերի և այլ տիպի անմաքուր սլաքներն ուղղվում են ազգային ժողովրդավարական բևեռի և նրա մասնակից սասնածրեր կուսակցության դեմ։ Սասնածրեր կուսակցությունը, ինչպես նաև ազգային ժողովրդավարական բևեռը, պաշտոնապես դատապարտում են մեր դեմ ուղված հստակ մութ օրակարգեր հետապնդող կեղծ լուրերի և մեղադրանքների ծրագրավորված տարածումը և ստահոտ ենթադրությունների և բացահայտումների չակերտավոր պլանավորված թողարկումը։ Ազգային ժողովրդավարական բևեռն ու սասնածրեր կուսակցությունը հայտարարում են, որ անշեղորեն շարունակելու են հանդես գալ Հայաստանում կայունության և օրինականության հաստատման ջատագովի դիրքերից և մերժում են առանց այդ էլ վտանգված երկիրը ապակայունացնող կամ ապօրինի որևէ հայտարարություն, նախաձեռնություն կամ գործողություն։ Ավելացնեմ, որ խոսքը գնում է այն լուրերի, որոնք երեք սոցիալական ցանցերում տարածվեցին և որոնք թիրախավորում էին մեր ուժին, և այդ կապակցությամբ երեք մենք ընդունեցինք սույն հայտարություն։ Կողմից եք թիրախավորվել։ Կրեմլահաճո ուժերի կողմից, մասնավորապես մեզ քաչայտնի Սեմյոն Պեգովն էր այնտեղ,
Կարինե Գևորգյանը, մի խոսքով։ Իսկ որևէ իրավապահարանի դիմել եք նման ապատավեկած։ Մեր այս հայտարարությունը կարող է հանդիսանալ որպես պաշտոնապես դիմում։ Դա սոցցանցերում եք տեղադրել, բայց որևէ իրավապահարանի դիմումի դեսպոտ ներկա։ Սոցցանցերում եղած նմանատիպ լուրերը կարծում են արդեն գոնե ստուգման արժանի փաստեր են, որ մեր իրավապահարանները պարզապես պարտավոր են նման աշխատանք տանելու, կանխարգելիչ, ստուգել գոնե, և եթե այդ լուրերը հաստատվեն, համապատասխան միջոցներ ձեռնարկելու դա թույլ չտալու ուղղությամբ։ Եվ նշեցիք նաև կայունության կարևորությունը, և նպաստելու եք նաև դուք ձեր կուսակցությունը, ուրեմն ներկայացեք ինչպես եք պատկերացնում հենց այդ կայունությունը, արդյոք դա այլ քաղաքական ուժերի հետ համերաշխությունը չի լինի։ Ես հիմա չէի ցանկանա մանրամասները այդ ուղղությամբ ասել, դա կորոշվի ըստ զարգացումների, ըստ վիճակի, բայց մենք ասել ենք, որ որևէ կոալիցիա նախկին ռեժիմի կամ ներկա իշխանությունների հետ մենք բացառում ենք։ Ընտրությունների ընթացքը ինչպես կբնորոշեք, արդեն իսկ կրակոցներ, ընտրախախտում։ Իսկ կան մտահոգիչ փաստեր, կրակոցներ, այլ փաստեր, այնպես որ ես նորից ու նորից օրդորում եմ բոլորին, բոլոր ուժերին մնալ օրենքի սահմաններում։ Այս ակտիվությունը ժողովրդի աննախադեպ ակտիվություն է, հատկապես Երևանի ընտրատեղամասերում նկատվում, ինչով եք բացատրում, ժողովուրդը զուտ հետաքրքրված է, թե այլ շարժ առիթել եք տեսնում։ Կարծում եմ ժողովուրդը այլևս դուրս եկավ այդ դեպրեսիվ ապացիկ վիճակից և հասկանում է, որ իր ձեռքերում է գտնվում իր ապագան։ Եվ դուք նշեցիք նաև, որ արտահերթ խորհրդանական ընտրությունները այդ երկու չեն կայունության երկրում։ Այս դեպքում որը կարող է լինել ստեղծված իրավիճակում միակ երկրի չէ, որ այլ քաղաքական ուժերը նշում են, որ սա միակ ճանապարհն է շանսը հնարավորություն տալու երկրին դուրս գալ։ Ընտրություններից առաջ մենք բազմիցս նշել ենք, որ ճգնաժամային իրավիճակում արտահերթ ընտրություններ անցկացնելը միայն կխորացնի կրքերը և սրացումների պատճառ կհանդիսանա, ինչը որ ցավոք սրտի կարծես թե մենք սկսում ենք արդեն նկատել, ցավը որ եմ սա ասում, դրա համար մենք ասում ենք, որ լավագույն լուծումը կլիներ կլոր սեղան, բոլոր ուժերի կողմից նախաձեռնած այսպես երկխոսություն, որի արդյունքում կձևավորվեր հակաճգնաժամային անցումային կառավարություն, ինչը որ ցավոք սրտի չեղավ, և հայտարարվեցին ընտրություններ, և մենք ընդունեցինք այդ մարտահրավերը և մասնակցում ենք։ Եվ եթե կարելի է շատ հաճույք կներկայացնեք ազգային ժողովրդական բևեռի գաղափարախոսությունը, այն հիմնական տեսլականը։ Ազգային ժողովրդավարական բևեռը նպատակ է հետապնդում երկրում հաստատել ազգային ինքնիշխան պետություն, ազգային ժողովրդավարական պետություն, և դա անել համակարգային փոփոխությունների միջոցով, անցնել մեկ համակարգից մյուս համակարգ, այսինքն կիսագաղութային համակարգից ազգային ժողովրդավարական համակարգ, դրա համար ես ասեցի, որ մենք համարում ենք, որ և մնացած բոլոր մեր վիճակում հայտնված երկրների փորձն է դա ցույց տալիս, ասենք նացիստական Գերմանիայից սկսած մինչև Իսպանիա և Արգենտինա, դրա համար անհրաժեշտ է անցումային հակաճգնաժամային կառավարություն և անցումային կետերի իրագործում, դրանք են իրավաքաղաքական գնահատական նախկին ռեժիմներին, անցումային արդարադատություն, որից բխում է լուստրացիայի պահանջը, նոր սահմանադրություն, նոր ընտրական օրենսգիրք և արդեն նոր ընտրություններ, որոնց արդյունքում կձևավորվի երկրում իրական ազգային քաղաքական դաշտը արտացոլող ազգային ժողովը։ Շնորհակալություն։ Ո՞ր պնդում եք հայտնվելու եք խորհրդանում, ինչի հիման վրա է այս պնդումը։ Ժողովրդի մեր հանդեպ ունեցած վերաբերմունքի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։